Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Մեղադրել եմ օտարներին իմ նեղ անձնական դժբախտությունների մեջ։ Նեղացել եմ հարազատ մարդկանցից, ընկերներից, պետությունից, բախտից ու Աստծուց։ Մարջան Ավետիսյանի անկեղծ գրառումը։ Իշխանություն ֆիլմի մասին լսեցի ու կարդացի բազմաթիվ վերլուծություններ։ Շնորհակալ եմ բոլորին անդրադարձի, ջերմ խոսքերի ու անկեղծ վերլուծությունների համար։ Ինքս ինձ երբեք չեմ համարել տաղանդավոր կամ ամենալավ դերասանուհի, հիմա էլ նույն կարծիքին եմ։ Հանրային մարդ դառնալու նպատակներ չեմ փայփայել, ընդամենը ուզել եմ թատրոնում լինել։ Թատրոնն ինձ հետ միշտ եղել է անկեղծ, երբեք զուր հույսեր չի ներշնչել։ 5 տարի միջակից ցածր դերասանի կարգավիճակից հետո հարցին, թե ես ինչու դեր չեմ ստանում, կրկին անկեղծ թատրոնն ասաց. «Գնա, դու շատ ես»։ Ես համառորեն մնացի ևս 6 տարի։ Թատրոնն իր գլխից ինձ ռադ անելու համար փորձեց ավելի գայթակղիչ ուղղություն ցույց տալ, կամ գուշակելով, որ այնտեղ ինձնից մի բան դուրս կգա, կամ համոզված լինելով, որ չեմ հաջողելու ասաց. «Գնա կինո»։ Սեփական կատու չունենալու, դատար գրպանի ու կինոյի մասին զրո գիտակցության փոփարտ գնում էի կինո։ Կինոն չկար, բայց կար Աստված։ Միշտ եղել է և կա լրացնելու դասյարակությանս բացերը, ապացուցելու, որ մարդը միանշանակ չէ։ Ես էլ բոլորի պես դատարկել եմ իմ բաժին դառը բաժակները, կուլ տալով, չհաշտվելով իրականության հետ։ Մեղադրել եմ օտարներին իմ նեղ անձնական դժբախտությունների մեջ, նեղացել եմ հարազատ մարդկանցից, ընկերներից, պետությունից, բախտից ու Աստծուց։ Աստծո հետ կռիվ եմ հայտարարել, Աստծո տունը կռվադաշտ եմ համարել ու զինվել մարդկային ամենավերջին այլանդակ պահվածքով ու բառապաշարով։ Աստծո տան վրա կռիվ եմ գնացել, ամեն անգամ վստահ լինելով, որ այս անգամ դուռը չի բացի ու իր արհամարանքով վերջ կդնի իմ անիմաստ գոյությանը։ Միշտ հյուրընկալ ու բաց եմ գտել դուռը, օդ նոծած ինձ ծնկի բերող, զինաթափող ու ապրեցնող խնկաբույրով։ Աստված գիտի, որ կոտոշ եմ, սկզբունքային, բայց շարունակում է ինձ սիրել ու երես տալ իր նվերներով, տվել է ամենացանկալին, իմ խելագար տեսակը սիրող մեկին, ում հիմա ես վայելում եմ քաղցրահամ ջրի իմ բաժակը, անհատակ ու կենարար։ Առանց տրտընջալու խմեք ձեզ բաժին ընկած դառը բաժակները, դրանք ձեզ պատժելու համար չեն, հավատացեք, լավ կյանքից չէ, որ դերասան են դառնում, լավ դերասան դառնալու միակ նախադրյալը ուշադիր ապրելն է։